մենք ժողովուրդ ԵՄ կայքից տեղեկացանք նիստից մի քանի օր առաջ, որ պարզվում է վիճակահանություն է եղել վերաքնիչ դատարանում, որի ընթացքում որոշվել է, թե որ դատավորը պետք է քննի այս գործը։ Վիճակահանություն որպես այդպիսին օրենքով նախատեսված չէ, բայց մենք ուզեցինք ճշտել սկզբում դատավորից, թե իրոք դա այդպես է, իրոք վիճակահանություն է եղել, թե ոչ։ Դատավորը հաստատեց երեկվա դատական նիստին, որ այո, եղել է վիճակահանություն։ Այդ ժամանակ մենք միջնորդեցինք, որպեսզի դատավորը ներկայացնի այդ համապատասխան այդ վիճակահանություն գործողության արձանագրություն, որովհետև քրեական դատավարության օրենսգրքում ցանկացած կատարված գործողություն, քրեական գործի շրջանակներում կատարված ցանկացած գործողություն պետք է ինչ-որ մի հատ նյութեղեն ամրագրում ունենա։ Ինչ չի կարող ինքը կատարվի, բայց որևէ տեղ չերևա, որ դա կատարվել է կամ ինչպես է կատարվել։ Մենք միջնորդեցինք, որպեսզի այդ արձանագրությունը մեզ ներկայացվի։ Դատավորը հեռացավ, ընդմիջում հայտարարեց, հեռացավ սենյակից, վերադարձավ, ասաց, որ այդպիսի արձանագրություն չկա։ Այդ ժամանակ նաև ինքը որոշ լրացուցիչ պարզաբանումներ արեց, որոնք իմ կարծիքով ավելի սաստկացրեցին այդ կասկածները, որովհետև ինքը ասաց, հա, թեկուզ վիճակահանություն եղել է, և թե վիճակահանության ժամանակ ես եմ վերցրել այդ քաշել այդ թուղթը, որով ստացվում է, որ պետք է քննեմ, այդպես հայտարարեց, բայց ես ասում եմ, չգիտեմ, դատարանի նախագահ, երբ որ գործի ինձ է հանձնարարել, այդ վիճակահանության արդյունքներն է նկատի ունեցել, թե ինքը ինչ-որ ուրիշ չափանիշի հիմա վրա է որոշել, որ ես պետք է քննեմ գործը, այդպես բացատրեց դատավորը, այսինքն էլ ավելի մեծ անորոշություն մտցրեց այն հարցում, թե ինչ չափանիշների հիմա վրա է որոշվել, որ ինձ ինքը պետք է քննեմ։ Գիտեք, այսպիսի մի հատ արտահայտություն կա հայերեն թարգմանեմ ռուսերեն արտահայտությունից, մա թատրոնը սկսվում է այդ կախիչից, էլ որ մտնում ես արդեն այդտեղ, որ պիտի մտնես վերարկուտանում ես կախել ու տես թատրոնը սկսվում է, այսինքն եթե այս գործի քննությունը սկսվել է օրենքի կոպիտ խախտմամբ, մենք որևէ ակնկալիք չունենք, որ այս գործի ավարտը կարող է լինել օրինական, որովհետև հիմքը այս ամենի չէ։ Հիմա դրա համար մենք որոշեցինք դատավորին ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնել, որպեսզի գործը քննվի այն կազմի կողմից, որը իրականում օրենքով սահմանված կարգով կընտրվի, ու մենք նաև դատավորին ասացինք, որ եթե հիմա դատավորը ինքնաբացարկ հայտնի և հետագայում որոշվի արդեն մյուս անգամ, թե որ դատավորը պետք է քննվի, եթե օրինական ճանապարհ կիրառվի, օրինական ճանապարհով որոշվի այդ դատավորը և նորից հանկարծ որոշվի, որ ինքն է քննել, հնարավոր է, որ մենք իր անձի հետ կապված ընդհանրապես պրոբլեմ չտեսնենք, հասկանում եք, մեզ հետաքրքիր է, որ դատարանը որոշված լինի օրենքի հիման վրա։